երկնքում լույս է հագել հորաչ նստած բարեխոս է ուշքը միտքը աչքը հոս է երկրի վրա ճամփաս փուշ է բայց քեզ գալը շատ անուշ է խիստ է ծագում փուշն աշխարհի ով սուրբ հոգի դու ինձ պահի խիստ է ծագում փուշն աշխարհի ով սուրբ հոգի դու ինձ պահի հենվեմ վեմի քաշեմ լուծած դունես միան տերս հույսս հալած անգամ սիրով տանել հալածողիս սիրեմ ներել երկրի վրա ճամփաս փուշ է բայց քեզ գալը շատ անուշ է խիստ է ծագում փուշն աշխարհի ով սուրբ հոգի դու ինձ պահի խիստ է ծագում փուշն աշխարհի ով սուրբ հոգի դու ինձ պահի Տեր ինձ դու կարողություն տանջանքի մեջ համբերություն ներիր գործած սխալներս դու ներող ես ներող Տերը երկրի վրա ճամփաս փուշ է բայց քեզ գալը շատ անուշ է խիստ է ծագում փուշն աշխարհի ով սուրբ հոգի դու ինձ պահի խիստ է ծագում փուշն աշխարհի թող արյունով հասնեմ քեզի դու ինձ գտան ցեխից հանդիպ սեր կյանքում շնորհեցի սիրո թևով ելնում եմ վեր թարգում եմ քեզ իմ Տեր իմ սեր երկրի վրա ճամփաս փուշ է բայց քեզ գալը շատ անուշ է խիստ է ծագում փուշն աշխարհի ով սուրբ հոգի դու ինձ պահի խիստ է ծագում փուշն աշխարհի ով սուրբ հոգի դու ինձ պահի ով սուրբ հոգի դու ինձ պահի Փառավորվի Տիրոջ անունը, սիրելի եղբայրներ, քույրեր, առաջի անգամ եկողներ, նորեր,
Շնորհակալ ենք Տիրոջից, որ Տերը մեր ոտքերը առաջնորդել է մի վայր, որտեղ Տեր Հիսուս Քրիստոսի խոսքի համեմատ ինքը ներկա է։ Սրտանց ասենք փառք ես Տեր Հիսուս։ Եղբայրներ, քույրեր, ավետարանի խոսքը կենդանի է, ավետարանի խոսքը զորեղ է, եւ տարբեր ժամանակներում ավետարանի խոսքը ունեցել է հաղթություն այն անձնավորությունների ներսը, ովքեր հավատքով ընդունել են այդ խոսքը։ Մի առիթով Տեր Հիսուսին մոտեցան ու ասեցին. մեր հավատքը ավելացրա Տեր Հիսուս։ Ոմանքը կհիշեն, Տեր Հիսուսը չասեց, կավելացնեմ ձեր հավատքը։ Օրինակը բերեց, ասեց, ինչի հատիկի չափ պետք է հավատք ունենանք, հիշում եք։ Մանանեխի հատի չափ հավատք ունենաք, ինչ որ ասեք կլինի։ Եղբայրներ, քույրեր, սիրելի ներկաներ, Աստծո առաջ մարդը որ գալիս է, ոչինչ չի կարող բերել։ Աստված չի ուզում մեր զոհաբերությունները, մեր գնահատականները, մեր չգիտեմ ինչ վիճակները, Աստծուն մոտեցողը պիտի հավատա, որ Աստված կա։ Այդպես գրված ավետարանի մեջ։ Աստծուն մոտեցողը պիտի հավատա, որ Աստված կա։ Այսօր եկել ենք սպասումով։ Զենքերը ցած պիտի չդնենք, համաձայն եք թե չէ։ Զորքը Գեդեոնի զորքը եկավ, բայց ընտրվեցին այդ բազում զորքի միջից, ընդամենը անհատներ, քանի 100 հոգի ընտրվեց, ովքեր էին դրանք, ովքեր իրանց զենքերը ցած չդրեցին անգամ ջուր խմելու ժամանակ։ Սա պայքար է, եղբայրներ, քույրեր, հավատքի կյանքը պատերազմ է, էն էլ բարի պատերազմ է։ Երանի են Աստծո զավակին, որ վստահում է Տիրոջը, կրտնում ավետարանի խոսքին, այդ հույսը երբեք ամոթով չի թողնելու։ Ես ուզում եմ կարդամ միտեղ, որ գրված է Մատթեոս ավետարան 15-րդ գլուխ 29 համարից պիտի կարդամ, տեսեք, Մատթեոս 15-29-ից։ Ու Հիսուս անկե գնաց Գալիլեայի ծովեզերքը եկավ եւ լեռը ելլելով հոն նստավ, 30 խոսք։ Ու շատ ժողովուրդներ իրեն եկան։ Կարելի է որ այսօր էլ սա համապատասխանում է, գիտեք, դա առաջի դարում էր, բայց Տերը նույնն է երեք, այսօր ու հավիտյան։ Ասում է եւ շատ ժողովուրդներ իրեն եկան, այսօր է շատ ժողովուրդներ մենք եկել ենք Տիրոջը, որոնք իրենց հետ ունեին կաղեր, կույրեր, համրեր, հաշմանդամներ, ուրիշ շատ հիվանդներ, ու ձգեցին զանոնք Հիսուսի ոտքը, ելուն ոտքը ձգեն։ Հիմա փոխաբերական եկեք ընդունենք սա, զուգահեռ մեր կյանքում անցկացնենք, թե չէ, կույրեր, կաղեր, իրավիճակներ եւ շատ հիվանդություններ, բայց նրանք բերեցին եւ ում ոտքերը գցեցին, ասեք Տեր Հիսուսի, բայց այսօր որ ես եւ դու եկել ենք այդքան հոգսերով, ում ոտքերը պիտի գցենք։ Մի վայր կա, մի տեղ կա, եղբայրներ, քույրեր, եւ շարունակությունը ինչ ասեց, ոտքը եւ բժշկեց զանոնք, փառք Տիրոջը, բժշկեց զանոնք, Բահոան բժշկել չէր թողնելու, տեսավ սպասում այդ ժողովրդի, այսօր տեսնում է մեր սպասումը, նա բժշկեց զանոնք, այնպես որ ժողովուրդները զարմացան, տեսնելով որ համրերը կխոսեին, հաշմանդամները կբժշկվեին, կաղերը կքայլեին, կույրերը կտեսնեին եւ ամենամեծ հրաշքը Իսրայելի Աստվածը կփառավորեին։ Մի հատ էլ ասենք փառք ես Տեր Աստված։ Եղբայրներ, քույրեր, բանավոր եմ հիշեցնում ժամանակի պատճառով, ինչքան է հիմա հոգսդ մեծ, ինչքան է իրավիճակը ծանրացել։ Բժիշկի կողմից ինչ վերջնական ցուցում է տված քո առողջականին։ Եկեք ես էլ ձեր հետ ու բոլորս միասին, եկեք չնայենք հիմա երևույթին, եկեք նայենք Տիրոջ վերքերին ամենակարող, հա, հավատքով նայենք, Տիրոջ վերքերովը մենք ինչ եղանք, հուշեք ինձ, մենք բժշկը, դա գրված է վերջակետ, դա կնքված է վերջակետ, դա այո եւ ամեն է, ասա, քո անձին հիմա նստած ասա, անոր վերքերովը ես բժշկվեցա, փառավորվի իր անունը։ Հիմա տեսեք, Աստված Իսրայելին ասում է,
տանելու եմ ձեզի գերությունից ու ստրկությունից, մեղքի անիրավության Եգիպտոսի փարավոնի լծից, որը փոխաբերական իմաստով մեղքի իշխանությունն էր, տանելու եմ Քանան, մեզ էլ փոխաբերական տանելու է հավիտենություն, երկնային արքայություն, բայց ժողովուրդը եկան այդքան ճանապարհ, այդքան դժվարություն, այդքան անապատ, այդքան հրաշք, այդքան բաները տեսան, հիմա եկել են կանգնե Երիքովի պարիսպների առաջ։ Ես բանավոր եմ ասելու, ժամանակը շահենք։ Եղբայրներ, քույրեր, ես ու դու որոշակի ճանապարհ ենք անցել, բայց հիմա եկել ես ու կանգնե Երիքովի պարիսպի առաջ, չի բացառվում։ Հիմա ոչ թե համոզում եմ, այլ ոմանք իսկապես եկել են, թե հիվանդությունա, թե պրոբլեմա, թե չգիտեմ ինչ դժվարություններա, վիճակներա, եկել կանգնել են Երիքովի պարիսպների առաջ։ Այն ժամանակ չկար տեխնիկա, որ այդ պարիսպները քանդվեր։ Ժողովուրդը նայեց ոչ թե Աստծո ասած խոսքին հավատքով նայեց, այլ ինչին նայեց։ Երիքովի ահռելի պարիսպներին նայեց։ Շատ լայն էին այդ պարիսպները, շատ ամուր էին այդ պարիսպները։ Ինչքան է դժվարությունդ հիմա մեծ, ինչքան է դժվարությունդ, նայում ես երևույթին, դա քանդել հնարավոր չի, նայում ես իրավիճակին, չգիտեմ, այդ անելանելի վիճակա, բայց ելքը ում մոտ է, եկեք հավատքով հիմա բռնենք, հավատքով Տիրոջը խոսքը պիտի ամուր բռնենք, Աստված ասեց, կշրջեք այդ պարիսպների շուրջը, ինչի այդքան օր, 7 օր, եթե չեմ սխալվում, ինչի, որպեսզի մարդկանց անհավատությունը փոխվի, հավատքով մոտենան, եւ 7-րդ օրը քանի օր պետքա պտտվեին, 7 անգամ պիտի պտտվեին, եւ ինչ անեին, քարերն առնեին, խփեին, մի արա, խնդրում եմ, ես առաջին ինձ եմ ասում, մի արա մարդկային բաներ, հավատքը էմոցիա չի, հավատքը ներշնչանք չի, հավատքը զգացմունք չի, մնա քո տեղում, ասա Տեր Հիսուս, ների իմ թերահավատությանը, ասեց են անձնավորությունը թե չէ, ասեց հավատում ես, ասեց հավատում եմ, բայց ների իմ թերավատ, սիրելի եղբայր ու քույր, բաներ կա Աստծո զավակի կյանքում, որ Աստված ինքը պիտի անի, ինչի համար, որ կատարվի 50 Սաղմոս 15 խոսքը, նեղության օրը ինձի աղաղակի, ինձի, ու ես քեզ պիտի ազատեմ, ու դու ինձի պիտի փառավորես, ելում աղաղակենք, եւ ժողովուրդը աղաղակ բարձրացեց, դա հնարավոր չէր, եղբայրներ, քույրեր, Երիքովի ահռելի պարիսպները քանդվեց, այսօր իմ եւ քո կյանքում ծառացած պարիսպները քանդվեն Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն ասա, հիմա ամեն ասա, Տիրոջ հոգին ներկա է այս վայրի մեջ, ուզում է իմ եւ քո հավատքը ամրանա Տիրոջ վրա, մյուս օրինակը բերում եմ, մի համարել եմ կարդալու, Իսրայել ազգը կանգնած, Աստծո ազգ, ունեցել է բազում հաղթանակներ, հիմա եկեք կանգնե փղշտացիների զորքի առաջ, մի անձնավորություն երևույթով վախեցրել է, ինչքան է հիմա երևույթը այս պահի մեջ քեզ ու ինձ վախեցնում, կարելի է զուգահեռ անցկացնել թե չէ, 3.5 մետր մարդ գոյություն չունի աշխարհի վրա, 6 մատներ ունեցող մարդ գոյություն չունի աշխարհի վրա, երևույթը ահռելի է, զենքը, զինամթերքը վրեն, երևույթը անհնարին է ցույց տալի, քանի օրեր աղաղակում է, անպատվում է, բայց ընդամենը մի հատ կարմրաթուշ պատանի Դավիթ, գրված է Դավիթի համար, կարմրաթուշ էր, առույգ էր, Տիրոջ ապավինող էր, Տիրոջը վստահող էր, նա դավանեց ու ասեց, այնքան առյուծ ու արջա ինձի հանդիպ է, մենք չդավանենք, եղբայրներ, քույրեր, փոխաբերական չդա, ինչքան առյուծ ու արջա մեզի հանդիպ է, ինչքան դժվարությունը հանդիպ է, բայց Տերը հաղթական ավարտ է տվել է թե չէ, ինչքան հրաշքար է մեր կյանքի մեջ, որ պատմենք ժամանակները չի երիքի, նա ասեց առյուծ ու արջա, Աստված զորացրել է ինձի, պատրել եմ մեջտեղից, ասեց ես ով է, ես անթլփատ փղշտացին, եկեք հիմա հավատքով, ես եւ դու, ինչքան է մեծ պրոբլեմդ, ասա դու իշխանություն չունես Աստծո զորության վրա, մեր ներսով ասենք, եւ Դավիթը ընդամենը բնական,
ուզեցան արեստական զենքեր հագցնի, Սավուղի իր զենքերը, օգնեց, չօգնեց, խանգարեց։ Եղբայրս ու քույրս, ինչ արեստական բաներ կա, հիմա հավատքով եկեք դնենք Տեր Հիսուսի ոտքերի առաջ, համաձայն եք, մանանեխի հատը պիտի գործ դնենք, Տերը ներկա է իր խոսքի համաձայն եւ ասեց. դու գալիս ես զենքերով, զրահներով, այսինքն երևույթը ցույց է տալի, որ անհնարին է, անբուժելի է, բայց ես գալիս եմ քո առաջ գալիս եմ Իսրայելի Աստծո անունովը, մեր Աստվածը կենդանի է։ Ընդամենը եղբայրներ քույրեր դա անհնարինն էր, որ Աստծո համար ամեն բան ինչ է, դավանի, ամեն բան հնարավոր է, անկարելի էր Գողիաթին տապալել, բայց Աստծո կողմանի ամեն բան կարելի է, ասա կարելի է, Տեր, քո կողմանի ամեն բան կարելի է, եւ ընդամենը մի հատ քար պարսատիկով ահռելի երևույթը տապալվեց գետնին, կարես իմ եւ քո ահռելի երևույթը տապալվի։ Համար եմ կարդում, որ գրված է Եսայի մարգարեություն 35-րդ գլխի 3-րդ խոսքից կարդում եմ եւ աղոթքով գալու ենք Տիրոջ առաջ, ամուր բռնի։ Աստծո զավակ, մարդը չի կարող քեզ օգնել, մարդը չի կարող քեզ ուժովցնել, մեր բոլոր սպասելիքները, ես ասում եմ, մեր կենդանի Աստծուց է։ Եսայի մարգարեություն 35-րդ գլուխ 3-րդ խոսքից կարդում եմ, կգրեք, կգնաք տունեսի կկարդաք։ Հիմա միաբանվում ենք այս խոսքերին։ Թուլացած ձեռքերը ուժովնան, համաձայն եք թե չէ։ Թուլացած ձեռքերը ուժովնան, առաջինը։ Դողդոջուն ծունկերը զորացուցեք։ Երրորդը, թուլասիրտներուն ասեք, ուժովցեք, մի վախնակ։ Վերաբերվում է, ում է վերաբերվում։ Ես ասում եմ ինձ, ահա ձեր Աստվածը վրեժխնդրությունով, Աստծո հատուցումով կգա, անիկա պիտի գա ու ձեզի պիտի ազատե, ասա փառք ես, պիտի գա ու ոչ թե մեզի այդպես թողա, պիտի գա եւ մեզի պիտի ազատի, դա գրված է, մենք չենք օրինում, դա գրված է։ Հիմա շարունակությունը, այնատեն կույրերու աչքերը պիտի բացվեն, խուլերու ականջները պիտի բացվեն, այնատեն կաղը եղջերուի պես պիտի ցատկե, առողջությունա թե չէ, փոխաբերական, առողջանալ ասա, առաջ հոգևոր առողջանան, մեր հավատքը հաստատվի, ետքը մարմնավորը, ու համրի լեզուն օրհնություն պիտի երգե, քանզի անապատի մեջ ջուրեր, ու անբնակ երկրի մեջ հեղեղներ պիտի բխեն, այդ որտեղ է, այդ երկիրով է, հա, փոխաբերական է, անապատի մեջ ջուրեր, կա ժամանակ կա, որ անապատա մեր ներսը, ժամանակ կա, որ անբնակ երկիր է, հեղեղներ պիտի բխեն, խորշակահար երկիրը լճի պիտի դառնա, ծարավուտ երկիրը ջրի աղբյուրներ պիտի բխեն թե չէ, Սուրբ Հոգու գետերը պիտի բխեն, եւ ինչ ասում մի քիչ ներքևից, ասում է, ու Տիրոջը փրկածները պիտի դառնան, ու երկերով Սիոն պիտի գան, անոնց գլխու վրա հավիտենական ուրախություն պիտի լա, անոնք ցնծություն եւ ուրախություն պիտի ստանան, եւ տրտմությունը ու հեծությունը անոնց մե պիտի հեռանա։ Կանգնենք ոտքի աղոթքով Տիրոջ առաջ, փառաբանում ենք քեզ։ Հիսուս, իմ փրկիչ, խաչովը մայնատեցի, իմ Հիսուս, թագավոր, քո արյամբ ինձ փրկեցի,
Մեր սիրելի փրկչյանունը փառավորվի, եղբայրներ, քույրեր, Փառք Տիրոջը շատ լավ երգեր, մեր ազգը գիտեք, որ սատկական այս տոների ընթացքի մեջ ենք, վաղը նորից պետքա տոնվի, Զատիկի տոնն է, Զատիկ բառը, որ նշանակում է զատվել, բաժանվել, ռուսները ասում են Պասխա, որը եվրейский բասեք բառն է, անցկենալ, շատերը գիտեն Զատիկ են փոքր են միջատնա, Էդի տենց դնում են սեղաններին զարդարում են, դեմ չենք դրան, բայց Զատիկը դա չի, Տեր թող օգնի, գրված է մեր Զատիկը մորթվեցավ, Տեր Հիսուս Քրիստոսը ժողովուրդ ջան, ինքը խաչվեց, բոլորից շատ ցավ մեր համար ինքը խաչվեց, բայց երրորդ օրը հարություն առավ մեզ արդարացնելու համար, ես ուզում եմ Աստծու սիրո մասին խոսալ, Աստծու սերը ինչ մեծ բան է, մենք այտենց շատ լավ երգ ունենք, 151 համարի երգն է, Հիսուսի սերը մեծ է անսահման, իհարկե մենք ամեն հիմա շատ մարդիկ կա ստեղ ցավերով նստած են, կարող է մտածեն, բախի եմ ես սենց, բախի է իմ վիճակը սենց, ժողովուրդ ջան, հենց դրա մասին եմ ուզում խոսալ, որ Աստված ուզում է մոտեցնի իրան մեզ, որտև մեր ազգը քրիստոնյա շատ հիմքեր ունենք, և ասում են սենց ժամանակ չարչարանքը տապաշխարանք, չարչարանքը տապաշխարանք, Տեր թող օգնի զորացնի, մենք ովքեր եկեղեցու անդամ են, ամիսը մի անգամ մենք հաղորդություն ենք ընդունում, և այդ հաղորդության ժամանակ ամեն անգամ ասվում է, քանի անգամ կուտեք ու կխմեք, պատմեք իմ մահը, հետարքիր է, ինչ պատմենք, պատմենք, մարդկանց պտի պատմենք, գիտեք ինչ է նշանակում Հիսուսի մահը, որտև գրված է, Աստված այնպես սիրեց, որ իրա միածին որդուն տվեց, այնպես սիրեց աշխարը, Աստված իրա որդուն չուղարկեց որպես դատավոր, երկրորդ անգամ ինքը որ գա, կգա որպես ահեղ դատավոր, բայց առաջի անգամ ասեց, ուրախացի Սիոնի աղջիկ, ուրախացի, տես քո թագավորը գալիս է քեզ, և գալիս է էշի ավանակի վրա նստած, մենք այս խորհրդի վրա մտածել ենք, Սուրբ Հոգին մեզ բացեց այս ձևով, որ ինքը չէր եկել պատերազմելու, կռվելու, ոչ մեկ էշի վրա նստած կռիվ չի գնա, ժողովուրդ ջան, դա խորհուրդն էր այդ մեծ, որ ինքը չի եկել դատելու, բայց երկրորդ անգամ էշի վրա նստած չի գալու, սպիտակ ձեով է գալու և իրա բերանի սուրը մեր կացրած, ժողովուրդ ջան, Տեր թող օգնի, քանի շնորհքի շրջանն է, ուրախացիր Սիոնի աղջիկ, որ քո թագավորը գալիս է քեզ
եւ չի եկել դատելու, այլ փրկելու։ Այսօր հասկանանք այդ սերը, ժողովուրդ ջան, որտեվ ինչպես սիրեց, ասում է այնպես սիրեց։ Մենակ թե հասկանանք, Հովհաննես Առաքյալը, գիտեք, հասկացել էր, որ Աստված իրան սիրում է, հասկացել էր։ Ամեն անգամ շեշտում է իր ավետարանի մեջ, այն աշակերտը, որին Տերը սիրում էր։ Ինքը հասկացել էր այդ բանը, ժողովուրդ ջան, Պողոս Առաքյալը բոլորն էլ հասկացել էին։ Շատից քիչը ես էլ եմ հասկացել, շատից քիչը, կարիք ունեմ հասկանալու էլի այդ խորությունները։ Մի անգամ եկեղեցում բարևի ժամանակ, երբ որ վերջում մենք Սուրբ Համբույր ենք տալիս, մի ռուս քույրիկ ունենք, ես նորահավատ էի, ասեց բրատ Իսուս լյուբիտ тебя, այսենց խոսք ասեց ինձ, վայ ընենց պարտքի տակ ընկա, ընենց պարտքի տակ, մոլորվեցի այդ բային, ոնց Իսուս ինձ սիրում, հա, գիտեք ուրիշ բանա բերանի խոսքով ասել, ուրիշ բանա սրտիդ հետ գնա այս բանը։ Ես հասկացա մի քիչ, որ Հիսուս ինձ սիրում է, ընենց պարտքի տակ ընկա ու հարց էի տալ ինձ, բայց ես ինչ անեմ հիմա։ Ես ինչ անեմ, որ Հիսուս ինձ սիրում է, ես ինչ կարամ անեմ։ Ինչ որ դրել է Աստված մեջս, Տերը թող օգնի, ինչ որ կա ինքն է դրել, ամեն բարի պարգև։ Բայց ամենայն դեպս ես մի տեղ հիմա կկարդամ 2 Կորինթացիներ 5-րդ գլուխ 14 համարից։ Վասնզի 2 Կորինթացիներ 5-րդ գլուխ 14 համար։ Վասնզի Քրիստոսի սերը ստիպում է մեզ, որ սա ենք միտք անում, թե եթե մեկը ամենի տեղը մեռավ, ուրեմն ամենը մեռած են։ Քրիստոսի սերը, որ մարդը հասկանում է, այսին էս չի, որ եկեք երգենք, խոսանք ու գնանք։ Բա ստեղ ասում է ինքը ստիպում այդ սերը, ինչ անեմ ես։ Ինչ անեմ։ Օրինակ Պողոս Առաքյալը, որ դարձ ունեցավ Դամասկոսի ճանապարհին, իրան Տերը ասեց, դու կգնաս, քեզ կասվի ինչ անես։ Ինքը մոլորվել էր։ Ինքը մոլորվեց։ Բայց հետարքիր է, գիտեք, այն եղբայրը Անանիա անունով, որ եկավ Պողոսին այցելեց, ինքը սկզբից ասում էր, այս մարդ եկել է, Տիրոջ հետ խոսում էր, մեզ հալածելու համար է եկել ստեղ։ Բայց երբ որ Տերը ասեց իմ ընտիր անոթն է, ուրեմն այս Անանիան քիշեք ոնց դիմեց Պողոսին։ Սավուղ եղբայր ասեց։ Ու էսի Սավուղի սիրտը փշեց լրիվ։ Որ այս մարդկանց ես թշնամի էի, բայց իրանք ինձ եղբորպես ընդունեցին։ Այս հենց Աստված մեր կյանքում եղել ժողովուրդ ջան։ Մենք իրան թշնամի ենք եղել, բայց Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածինը տվեց։ Եթե այս սերը մենք հասկանանք, եթե ինչ սիրով Տերը մեզ սիրեց, այդ հարցերը սաղ իր լուծումը ստանում է։ Այդ բոլոր հարցերը իր լուծումը կստանա։ Եթե հասկանանք այդ խոսքը, որ Աստվածաշնչի ես իմ մեջ իշքան կարդացել եմ Սուրբ Գիրքը, այս խոսքը գլխավոր տեղում է։ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց։ Ով որ նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Ուրեմն Առաքյալ Պողոսը ասում է, այդ սերը, որ ինքը հասկացել էր, ինձի մղում է, ստիպում է, որ ես մեռնեմ աշխարհի համար։ Տեսեք, եւ ապրեմ իր համար։ Ու ասում է, եթե մեկը ամենի տեղը մեռավ, ուրեմն բոլորը մեռած են։ Բոլորը մեռած։ Սուրբ Գիրքը կարդում էի առաջի անգամ, ես հիշում եմ որ գնում էի եկեղեցի արդեն նորերի խումբ էի գնում, առաջի հարցը հետ եմ տվել, որ Տերը ասեց, թող մեռելները թաղեն մեռելներին։ Այն մարդ մտածում եմ, մեռելները ոնց թաղեն մեռելներին, ես ինչ բան էր։ Գնացի եկեղեցին, դե եղբայրները հարցրեցին, ով հարց ունի, հիշում եմ իմ հավատքի կյանքի ամենաառաջի հարցը էս էր։ Ասեցի, այդ մեռելները ոնց պետք է թաղեն մեռելներին։ Ուստեղ տեսեք, ասում է, ամենը մեռած են, ֆիզիկապես մահվան մասին չի։ Այն հին ընթացքի մասին է, չէ որ Տերը արյուն է թափել ժողովուրդ ջան, ինքը մեզ սիրում է։ Եթե այդ սերը հասկացանք, այդ սերը կստիպի մեզ, որ մենք իր համար ապրենք։ Իր համար ապրելը մարդիկ մտածում են, չուտենք, չխմենք, աղոթենք, երգենք, սենց, չէ ժողովուրդ ջան, մենք ապրում են նորմալ մարդկային կյանքով։ Աշխատում ենք, ընտանիքներ ունենք, հոգսեր ունենք, բայց ժողովուրդ ջան, մենք Տիրոջ հետ ենք այս ամենան։ Տիրոջ հետ։ Այն կյանքից Աստված մեզ մաքրեց, ազատեց, ասեց հետ չնայեք այդտեղ, հետ չնայեք։ Եթե մեկը ձեռքը դնում է մաճին
ու հետանայում ինքը հարմար չի արքայության համար։ Եվ 15 համար ասում է. եւ ամենի համար մեռավ, որ կենթանի լինողները այլևս ոչ թե իրենց անձերի համար կենթանի լինեն, այլ նրա համար, որ իրանց համար մեռավ եւ հարություն առավ։ Տեսեք, ինքը նպատակ կա է սրան։ Այս Քրիստոսի ընդհանրապես Քրիստոսի ծնունդը նպատակն էր, որ պետք է ինքը մեռներ մեր մեղքերի համար եւ պետք է հարություն առներ։ Գիտեք, Հոբի մասին բոլորս կարդացել են, գիտենք, այս մարդու հաղթությունը ինչումն էր, գիտեք, որ էդի բանալին էր իր հաղթության։ Ինքը ամեն տառապանքների մեջ ինքը ասում էր իմ փրկիչը ողջ է։ Իմ փրկիչը կենթանի է, ժողովուրդ ջան, եթե ինքը կենթանի է, նշանակում է հաղթություն կա։ Ձեր այս վիճակի մեջ, ձեր ընտանիքի վիճակի, հիվանդության մեջ, հոգևոր կյանքի մեջ, հիշեք, որ մեր փրկիչը ողջ է, բոլոր գերեզմանները ոսկորներով լցված են, բոլոր գերեզմանները, բայց մեր փրկչի գերեզմանը ոսկորներ չկա, ինքը երրորդ օրը հարություն առել։ Հիմա ստեղ ասում է, նա ասում է, մեռավ եւ հարություն առավ, ուրեմն այսուհետև մենք ոչ ոքի չենք իմանում մարմնի կողման է, թեև Քրիստոսին էլ գիտենք մարմնի կողման է, այլևս չգիտենք, ուրեմն եթե մեկը Քրիստոսումն է, նոր ստեղծված է, հները անցան, ահա ամեն բան նոր եղավ։ Շատ լավ առիթ է, միգուցե այստեղ մարդիկ կա, որ հələ զատիկի տոն չեն նշել։ Զատիկի տոնը, այդ գերեզման գնալը գալ փլավ, բանջար, ձու, բան, այդ ուտելը չի, երկնքի արքայությունը ուտելիք խմելիք չի։ Բոլորդ էլ ձեր տներում կերեք այդ փլավը, ձուն եւ այլն, բայց երկնքի արքայությունը ուտելիք ու խմելիք չի։ Զատիկի տոնը մեծ տոն է, ովքեր առաջի անգամ են եկել, ստեղ վաղը կնշվի, վաղն է ստեղ։ Վաղը կնշվի զատիկի այդ հարության տոնը, ժողովուրդ ջան, այցելեք եկեղեցի։ Մի հատ լսեք Աստծո խոսքը, տոն կատարենք, ոչ թե հին խմորով, այլ չխմորվածով, Տերը թող օգնի զորացնի, Քրիստոսի սերը վայելենք, Տերը փառավորվի, ամեն, եկեք կանգնենք Տիրոջ առաջ, ժողովուրդ ջան։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, կարող ենք բոլորը սրտանց ասել փառք Աստծուն։ Փառք Աստծուն։ Սաղմոսի մեջ գրված է հետևյալը, միշտ հիշեք։ Շնորհակալություն մատուցանողը զիսկը փառավոր է, եւ իր ճամփուն զգուշացողին պիտի ցուցնեմ Աստծո փրկությունը։ Նորից եմ կրկնում։ Շնորհակալություն մատուցանողը զիսկ փառաբան է Աստծուն, եւ իր ճամփուն զգուշացողին պիտի ցուցնեմ Աստծո փրկությունը։ Նորից ասենք բարդ Տիրոջը։ Կարդում եմ ինձ համար եւ ձեզ համար Հոբի գրքում հետարքիր խոսքեր կան, որ այդ խոսքերով պետք է նորից եմ ասում հասկանանք ու Տիրոջ արժե պիտի գանք։ Սա գրված է Հոբ 33:14։ Հոբ 33 գլուխ 14 խոսքից ես մի քիչ երկար պիտի կարդամ։ Ամեն մեկս միտք առնենք 33:14։ Հիրավի Աստված մեկ անգամ կամ երկու անգամ կխոսի, թեև մարդը ուշադրություն չի անում։ Երազի մեջ, գիշերվան տեսիլքի մեջ, երբ խորուն քուն ընկնում է մարդուց վրա, եւ անոնք իրենց անկողնի մեջ կքնանան։ Այն ատեն մարդուց ականջները կբանա, անոնց խրատը կքննե, որպեսզի մարդը գեշ գործեն դարձնե։ Նպատակը նորից եմ կարդում։ Ինչ անի կարդացինք, որպեսզի մարդը գեշ գործեն դարձնե, այսինքն չար գործեն վատ կյանքից դարձի բերի, ու մարդեն հպարտությունը արգել է, մարդկային հպարտությունը արգել է, անոր հոգին գերեզմանեն կպահե, եւ կյանքը որպեսզի սրով չմեռնի։ Նաեւ մարդը անկողնի մեջ ցավով կպատժվի, եւ իր բոլոր ոսկորները սաստիկ ցավով, այն ատեն անոր անձը հացեն կզզվի, անոր հոգին հապագելի կերակուրներ են, անոր մարմին այնպես կհալի, որ չի երևնար, շարունակությունը, անոր գրվածը ջերևծած ոսկորները դուրս կելնեն, անոր անձը գերեզմանի կմոտենա, եւ անոր կյանքը կորստի։ Եթե անորքով թարգման պատգամավորը լինի 1001-ը եւ անոր ուղղությունը մարդուն իմացնի, շարունակությունը։ Այն ատեն անոր ողորմելով, տեսեք Աստծո ողորմությունը ինչքան մեծ է։ Դրանից հետո ասում է, դարձյալ ասում Աստված անոր ողորմելով պիտի սե,
ազատե Զանիկա, որպեսզի գերեզմանը չիջնե եւ խավոճունը գտա։ Թողություն եղավ, մեղքի խավոճուն, մեղքի թողություն։ Անոր մարմինը տողու մարմինեն ավելի փափուկ պիտի լինի, փոխվեց իրավիճակը։ Անիկա իր մանկության օրերի պես պիտի դառնա։ Ասոն պիտի աղաղակե, Աստված Զանիկա պիտի ընդունի։ Եվ անոր երեսը ուրախություն պիտի տեսնի։ Փոխվեց իրավիճակը, փոխվեց տրտմություն ուրախության, ցավերը տարապանքներից մաքրվեց։ Քանզանիկա պիտի հատուցանե մարդուն անոր արտարության համեմատ։ Անիկա մարդոց վրա կնայի, եթե մեկը ասե, եթե մեկը ձեզանից որ ասի, մեղ գործեցի, իրավունք ավրեցի, ասիկա ինձ օգտակար չեղավ, զղջում է, փոշմանում է, սա ինձ օգուտ չեղավ, այն ատին անոր հոգին կազատե, որպեսզի գերեզմանը չիջնե, եւ անոր կյանքը լույս կտեսնե, Աստված այս ամեն բաները 2-3 անգամ մարդուն կենե, որպեսզի անոր հոգին գերեզմանը դարձնե, որպեսզի ապրողներու լուսովը լուսավորվի, ապրողներու լուսովը լուսավոր եղբայրներ քույրեր։ Եվ շարունակ կարդում ենք գրված է 34:21-ներ, 34:21, վասնզի անոր աչքերը մարդու ճամփաներուն վրա են, եւ անոր ամեն քայլերը ինքը կտեսնի, այսինքն տեսնում է։ Ոչ խավար կա եւ ոչ մավան շուկ, որ անիրավություն գործողները հոմ պավեն, այսինքն չեն կարող թաքցվեն։ Վասնզի մարդուս վրա երկար քննություն չի անում Աստված, երբ անիկա Աստծո առջև դատաստանի երթա։ Քրիստոսով եղբայրներ քույրեր, ինչքան կարևոր է սոր։ Պողոս առաքյալը, եթե նայում ենք Ֆիլիպեցիս 3:18, Պողոս առաքյալը լաց էր լինում, գիտեք ում համար է լաց լինում։ Եղբայրներ քույրեր, ում համար է լաց լինում, եթե նայում ենք, որոնք սովորաբար ինչ արեցին։ Հիմա տեսեք ինչ է գրած 3:18 խոսքից Ֆիլիպեցիս։ Վասնզի շատերը կքայլեն, որոնց համար շատ անգամ ձեզի կսեի, միշտ ասել առաքյալը, միշտ ասել է այդ մասին։ Եվ հիմա լալով կզրուցեմ, ում համար, այսինքն Քրիստոսի խաչի թշնամների համար, որոնց վերջը կորուստ է, որոնց Աստված իրենց որովայնն է, անոնց փառք իրենց ամոթն է, որոնք միայն երկրավոր բաներն են մտածում, միայն աշխարհի բաները, ոչ թե երկնայինները, բայց մեր քաղաքականությունը երկնքեն է, ուրկյալ փրկչին կսպասենք Տեր Հիսուս Քրիստոսին։ Եղբայրներ քույր, Աստված օգնի, նորադասներ շատ կարևոր է։ Աստված ձեզ պատական չի որ բերել է, բերել մի նպատակի համար։ Առաջի կարևոր բան Աստծո հետ հաշտվելը։ Առաջի կարևոր բանը մեղքի թողությունն է։ Դրա համար եղբայրը մեր Արտուշ եղբայրը կարդաց. Երանի նրանց, որոնց մեղքերին ինչ եղավ, հիշում եք, հələ դուք ասեք, որոնց մեղքերին թողություն եղավ։ Երանի են այն մարդիկ, որոնց մեղքերը ջնջվեցին։ Խաչի վրի ավազակ Աճակոբյան թողություն ստացավ, փրկություն ստացավ։ Եղբայրներ քույրեր, Աստծո նպատակը սա է։ Քրիստոս որպես որդված գառնուկ, նա իր արյունը թափեց մարդկանց մեղքերի համար, հանցանքների համար, որպեսզի վերջեջով դատաստան չմտնենք, որպեսզի փրկություն գտնենք։ Եղավ, եթե սովորաբար մենք նայում ենք Պողոս առաքյալը Տիմոթեոսին գրում է 2 Տիմոթեոս 2:15 Ջան կրե քանձդ, որ Աստծո առջև ընտրի ցուցնես։ Մեր փապակը ջան կլինի, որպեսզի մենք մաքուր Տիրոջ առջև կանգնենք։ Սա երանություն է, Քրիստոսով եղբայրներ քույրեր, շատ մեծ երանություն է։ Ամեն մի հավատացյալի համար, որ ընդունում է Քրիստոսին, նրա պատվական արյունը, որը թափվեց մեր մեղքերի անձանքների համար։ Իմաստեղ եթե մենք նայում ենք Եբրայեցիս թղթում գրված է այդ հորդորական խոսքը 10:36 խոսքից Եբրայեցիս 10:36 Վասնզի պետք է ձեզի մեզի այսինքն բոլորիս ինչ է պետք դրանք ինչ ասում համբերություն որպեսզի Աստծո կամ կանելով մեզ պետք է բոլորիս համբերություն որպեսզի Աստծո կամ կանելով ոչ թե մեր կամ կանելով որպեսզի Աստծո կամ կանելով խոստմունքները վայելենք Աստծո բոլոր խոստմունքները վայելենք այդ խոստմունքները եւ երկրի համար կա բժշկության համար կա օրհնության համար կա փրկության համար կա եւ հերճ հավիտենական կյանքի համար մենք խոստմունքներ ունենք եթե այն հավատացյալը որը մաքուր կյանք է ապրում սուրբ կյանք է ապրում եթե սովորաբար մենք նայում ենք նորից գրված է Եբրայեցիս 10:22-ում Եբրայեցիս 10:22-ը Աստծո մոտենանք երկու բան է կարևոր ճշմարիտ սրտով հետո ով է հիշում լեցուն հավատքով գրված է վերևում Աստծո մոտենալու պետք է ճշմարիտ սրտով լեցուն հավատքով այսինքն մաքուր սրտով պարզ սրտով անկեղծ սրտով
մոտենանք Աստծուն ճշմարիտ սրտով, լեցուն հավատքով, պատասխանը կլի մեզի, պատասխանը։ Օվսիա մարգարեն մարգարյացել, Օվսիան մարգարյացել է, Օվսիայի 10:12-ում գրված է, 10:12, ով է իմաստուն, որ սրանք հասկանա, ով է իմաստուն, որ սրանք հասկանա, Տիրոջ ճանապարհները շիտակ են, Տիրոջ ճանապարհները ուղիղ են, շիտակ են, արտարները անոնց մեջ պիտի քայլեն, իսկ հանցավորները պիտի գլորեն։ Հանցավորները, որոնք մեղքի կյանք են ապրում, նրանք տեղ չեն ասել, նրանք այդ ճանապարհով չեն կարող քայլել, Տիրոջ նեղ ճանապարհով չեն կարող անցնել։ Եղբայրներ, քույրեր, հանցավորները, որոնք որ հանցանքների մեղքերի մեջ են, ինչպես Տերն ասեց հիմար կույսերին, գնացեք ինձանից, հիշում եք ինչ ասեց։ Չասեց, որ տանամես յուղ չունեք դրա համար, ասեց ով անիրավություն գործողներ, եւ դորը փակվեց։ Եղբայրներ, քույրեր, ինչ որ գրված է պիտի կատարվի, թե հիմար կույսերի համար առակի, թե մյուս առակների որ գրված է, պիտի բոլորը կատարվեն։ Ամեն Տեր Աստուծո չէ որ պիտի մտնի երկնային արքայություն։ Նրանք որ գրված է Տերն ասեց, իմ երկնավոր հորը կամքը կատարում են։ Երբ որ Տերը ժողովրդի հետ մեծ աշխատանք էր տանում, ավետարան էր քարոզում, բուժում էր բոլոր ցավերի վանդությունները, հիշում եք մայրը, եղբայրները, քույրերը կան։ Այնքան ժողովուրդ շատ են, որ չեն կարող Հիսուսին մոտենալ։ Ասեցին, որ քո մայրը, եղբայրները, քույրերը քեզ կանչում են, ինչ ասեց, ով հիշում։ Ցույց տվեց ձեռքով ժողովրդին, սրանք են իմ մայրը, քույր եղբայրները, որոնք իմ երկնավոր հոր կամքն է կատարում։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, կկան դժվար օրեր, մենք չենք կարող խուսափել, բայց այն հավատացյալները, որոնք Աստծո հետ մոտիկ են, ովքեր ճիշտ Տիրոջ են ճաշակում, ովքեր Տիրոջ խոսքով են ապրում, Տերը խոստացել է, ասել է ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Աստված օգնի մանավանդ նորադասներ, որ եկել եք թեկուզ հիվանդության համար, ցավերով եկել եք, տառապանքով եկել եք, բայց մի բան կարող եմ ասել, թող Աստված օգնի, որ այստեղից մեկը դատար չգնա։ Հանդիպենք Տիրոջ հետ, հանդիպենք Տիրոջ հետ։ Առաջի փափագը լինի Տեր Հիսուս, ուզում եմ քեզ հետ հանդիպել։ Ուզում եմ լսել քո ձայն, ինչ ունես ինձ ասելու։ Տեր Հիսուս ջան, ինչ ունես ինձ ասելու։ Եկել եմ որ հոգևոր բժշկվեմ առաջինը։ Երկը գիտեմ որ երբ որ դու մեկի հետ մոտենում ես մեկին, հնարավոր չի որ առաջ հոգևորը որ եթե լինում է, մարմնավոր հետևից գնալու է։ Եղբայրները լավ հորդորեցին։ Քո առջև դրված է մեծ խնդրեմ։ Բժիշկները շատ ծանր վիճակ են ներկայացրել։ Եղբայրներ, քույրեր, խնդրեմը մեծացել է։ Եղբայրներ, քույրեր, խնդրեմը մեծացել է, բայց Աստծո մոտ անկարելի ոչինչ չկա։ Մի նայեք վիճակներին, մի նայեք խնդրեմներին, մի նայեք ոնց ասած որ ասեց Երիկովը, այդ Երիկովի Պարիսպը այնքան շատ հաստ էր, որ Ռախաբ կինը իր տունը կառուցված էր Պարիսպի վրա, բայց ասեց երևույթի մի նայեք, միայն հնազանդվեք։ Եթե ժողովուրդը չհնազանդվեին, 7 անգամ չպտտվեին, արդյունք չէր լինի։ Նրանք հնազանդեցին Աստծո կամքին։ Այսօր ամեն մեկս պետք է հնազանդենք Աստծո խոսքին։ Հնազանդվեցիր օրհնությունը կգա, հնազանդվեցիր փրկությունը կգա, հնազանդվեցիր բժշկությունը նշաններ հրաշքները հնարավոր չէ որ չկատարվեն։ Եղբայրներ, քույրեր, վերջում նորից եմ խնդրում ձեզի, փափագեք որ Տերը ձեզ մոտենա։ Զաքեոսը, գիտեք, Զաքեոսը ոչ հիվանդության կարիք, բան բժշկության կարիք ուներ, չուներ հիվանդություն։ Ոչ նյութական ինչ որ կարիք ուներ, միայն մի փափագ առաջացավ։ Այդքան ժողովրդի միջով ասում էր, միայն Զաքեոսի մոտ կատարավ հրաշք։ Ասես միայն Քրիստոսին տեսնեմ։ Երանի քեզ հավատացյալ, որ դեր փափագես Տիրոջը տեսնելու։ Փափագես որ Տիրոջ հետ կենտանի հաղորդակցություն ունենալու։ Այսօր դրա կարիքը շատ կա։ Համաձայն եք, եղբայրներ, քույրեր, անկախ վիճակներից, ասեք Տեր, ուզում եմ որ դու իմ կյանքի մեջ հայտնվես։ Հովհաննեսն ասում է, մենք տեսանք, մեր ձեռքերը շոշափեցինք, կյանքը հայտնվեցավ։ Այն որ մենք ունենք այդ հաղորդակցությունը Տիրոջ հետ, որպեսզի դուք էլ ունենաք այդ մտերմությունը հաղորդակցությունը Տիրոջ հետ։ Այսօր հերթը իմն եւ ձերն է։ Եղավ Տերը թողնի, անցավ ասեց Զաքեոս, արի ես որ քո տուն եմ գալու։ Բոլորը մարդիկ տրճնջացին, ասեն էլ մարդ չմտավ արտար, մարդ չկար, այդ մեղավոր մարդու տունը գնաց հաց ուտելու։ Եղբայրներ, քույրեր, այո, նա եկել է մեղավորը փրկելու։ Եկեք կանգնենք Տիրոջ առջև անկեղծանանք։ Տիրոջ առջև զղջման աղոտ բերենք։ Հետագան ընթացքը որ օրհնաբեր լինի։ Հրաշքներ տեղ ունենան։ Զորություն ամպը ծածկի եղբայրներ, քույրեր։ Մեկ այստեղից դատար չգնա, մեկ այստեղից պարապ չգնա։ Առանց հանդիպել Տիրոջ հետ ուր գնանք։ Պետրոս ասում էր, որու երտանք, Դավիթական կյանքի խոսքերից թողեմ ես։ Միաբանվենք սրտանց, միաբանվենք։ Այս մեղքի աշխարհում հոգնել է իմ հոգին, ապրելով խավարում և կարոտ Քրիստոսին, այս մեղքի աշխարհում հոգնել է իմ հոգին, ապրելով
Եվ կարոտ Քրիստոսի ճանապարհ ինձ տվեք մի խանգարեք մարդիկ ես ուզում եմ տեսնել Հիսուս Քրիստոսի ճանապարհ ինձ տվեք մի խանգարեք մարդիկ ես ուզում եմ տեսնել Հիսուս Քրիստոսի Ձանձրացել եմ արդեն այս մեղքի աշխարհում էլ չեմ կարող ապրել Հիսուսին եմ գնում ճանապարհ ինձ տվեք մի խանգարեք մարդիկ ես ուզում եմ տեսնել Հիսուս Քրիստոսի ճանապարհ ինձ տվեք մի խանգարեք մարդիկ ես ուզում եմ տեսնել Հիսուս Քրիստոսի Զաքեոսի սրտում խաղաղություն չկա բայց գտավ այն պահին երբ Հիսուսին տեսավ ճանապարհ ինձ տվեք մի խանգարեք մարդիկ ես ուզում եմ տեսնել Հիսուս Քրիստոսի ճանապարհ ինձ տվեք մի խանգարեք մարդիկ ես ուզում եմ տեսնել Հիսուս Քրիստոսի ես ուզում եմ տեսնել Հիսուս Քրիստոսի Սրտանց փառք Տիրոջը սիրելի եղբայրներ։ Եղբայրները շատ հրաշալի հորդորեցին, խոսեցին մեզ հետ։ Եղբայրներ քուրեր։ Ես ուզում մի համար կարդամ, այդ համարի մասին մի քիչ խոսել։ Մենք բոլորս մարդ ենք, հոգի ունենք։ Եկել ենք այս աշխարհ, այս աշխարհից մի օր գնանք։ Աստված ինչի է ստեղծել ինձ ու քեզ։ Մի նպատակի համար, եղբայրներ, ես այդ համարը կարդում եմ։ Իսկ ան որ Տիրոջ կմոտենա, անոր հետ մեկ հոգի կլա։ Աստված մեզ ստեղծել է, որ իր հետ մեկ հոգի լինենք։ Սա Աստծո հավիտենական գերագույն նպատակն է, եղբայրներ քույրեր։ Դրա համար մարդը մեղանչեց, մարդը հեռացավ Աստծուց, մարդը դարավ մեղքի խորան, չարի գործիք եւ ամեն ինչ չարի տեսանկյունից մարդը լրիվ հոգեոր մեռավ Աստված քեզ չի կանչել որ դու Իրանից անջատ ապրես իր ամբողջ նպատակը Աստված նպատակ ունի սիրելիներ Աստծո հետ մեկ հոգի լինել սա լուրջ խնդիր է Շատ մարդիկ են եկել են հավատքի, Գոր Խաբիրոնը դաթան եկան հավատքի, Սուրբ գործեր են անում, բայց մի անգամից դժոխքի չան։ Մարգարեներ են եղել, թագավորներ են օծություն են ստացել,
բայց հեռացել են Աստծուց։ Եթե քո նպատակը Աստծու հետ մեկ հոգի լինելը չի, ես խորը համոզված եմ դու չես էլ հասկանա հավատն ինչ բան է։ Ինչի համար ես ապրում։ Սիրելիներ, եթե ես իմ համար եմ ասում, հետո դուք ձեր համար մտածեք։ Եթե ես ապրում եմ ինչպես ես եմ ուզում, ինչպես իմ միտքն է հասկանում, ինչպես իմ ցանկությունն է ուզում, ինչպես իմ փառքն է ուզում, եթե եկել եմ հավատքի նույն ցանկություններով, իմաստը ո՞րն է հավատքի գալու։ Կամ պետք է Աստծու հետ մեկանամ, կամ Աստծու հետ պետք է չմեկանամ։ Մեկ հոգի։ Աստծո հոգին չի փոխվում։ Մեր հոգին դի փոխվի։ Մեր հոգին կառուցված է մեր մտքից, մեր խոսելուց, մեր կամքից, մեր խղճից, մեր գիտակցական զգացմունքից։ Ես գիտակցաբար ընտրում եմ Հիսուսի հետ մեկանալ։ Եթե դու նպատակ չունես Աստծո հետ մեկանալ մեկ հոգի, քո միտքը հասնի Քրիստոսի մտքին, քո կամքը լինի Քրիստոսի կամքը, մաքուր խշմտանք ունենաս, քո թավանությունը սրտով հավատաս, որ Քրիստոս քո կյանքն է, հավատաս, որ նա հարություն առել սրտիդ մեջ, ձուլվես Աստծո հետ, մեկանալ Աստծո հետ։ Ես նորից եմ կրկնում եղբայրներ քուրեր, ես որ հավատքի եկա նոր հոգի էի, շատ բաներ չէի հասկանում։ Բայց երբ որ կարդացի Հովհաննես ավետարան 17 գլուխը, որ Հիսուս աղոթ կարե, որ ես Սուրբ Երրորդության հետ մեկանամ, այս աղոթ կարել է Հիսուս իմ համար։ Հիսուս չի աղոթ է, որ չկատարվի։ Հələ տեսեք առաքյալների մեկությունը, ես ուզում եմ ցույց տալ։ Առաքյալների մեկությունը, գործ առաքելություն։ Նրանք ինչպիսին են մեկացել Աստծո հետ։ Եվ անորը մեծ հալածում եղավ Երուսաղեմի մեջ եւ եկեղեցու վրա, առաքյալներեն զատ ամենը ցիրության եղավ։ Ստեփանոսին քարկոծում էին, Հակոբոսին սրով սպանեցին, բանտերն էին լցում, մորթում էին քրիստոնյաներին։ Մեծ հալածանք է, բայց Հիսուսի 12 առաքյալները մեկ անձ էին։ Աստծո հետ զուլված մեկ հոգի։ Իսկական եղբայրություն, իսկական եկեղեցին, նա է, որ Աստծո հետ մեկ հոգի է։ Սրանից դուրս քրիստոնեություն չկա։ Եթե չես զում մեկ հոգի լինել, մեկ հոգի ինչ նշանակում։ Մեկ հոգի ուշադիր լսեք, այսօր շատերը ուղեղները շատ են լցրել, բայց հոգիները հեռու է Աստծուց։ Մեկ հոգի։ Նայեք, ես ուզում եմ այդ հոգու կարևորությունները բացատրել։ Եթե ես Աստծո հետ մեկ հոգի եմ, տեսեք ինչպիսի բնավորություն պետք է ունենամ ես։ Վերջապես ամեն մեկը մեկ մտքի վրա եղեք, կարեկից, եթե մենք մարդի հետ խոսում ենք, ներսում կարեկցանք չկա այդ մարդի հետ, մեր խոսալ անիմաստ է, կարեկցանք, կարեկից, եղբայրասեր, ողորմած, քաղցրաբարո, ինչ մարդ ուզում է քո հետ խոսի, քո ներսը պետք է լցվի կարեկցանքով այդ մարդի նկատմամբ։ Թշնամի կլինի, հարազատ կլինի, բարեկամ կլինի, ով կլինի։ Քո ներսը պետք է լցված լինի կարեկցանքով։ Իսկ դու սառը սրտով շպրտում ես միան քո սրտից։ Շպրտում ես միան։ Քո հարազատին անգամ։ Էսի քրիստոնեություն չի։ Սա դիակներ են այսպիսի մարդիկ։ Եթե քո մեջ կարեկցանք չկա, քո նման ստեղծված մարդի նկատմամբ, դու ինչ մարդ ես։
Դու ինչ քրիստոնյա ես։ Քեզ չափի Աստծո խոսքով, ոչ թե չափի քո խելքով, քո գաղափարով։ Ես ամեն խոսակցությունների մեջ նայում եմ, իմ խոսալու մեջ կարեկցանք կա այդ մարդի նկատմամբ թե չէ։ Եթե կարեկցանք չկա, ես Աստծուց շատ հեռու մարդ եմ։ Եղբայրներ, քույրեր, մենք վերջը կամ քրիստոնյա պետք է լինենք, կամ ոչ։ Չի կարելի խաբել մեզ, չի կարելի կեղծել։ Կարեկցանք։ Ինչ արժանքում կարեկցանք։ Կարեկից լնես նրա նեղությանը, նրա դժվարությանը, նրա նեղությանը, ամեն ինչին կարեկցանք ունենաս։ Մենք կարեկցանք չենք ունում հարազատի նկատմամբ անգամ։ Չունենք այդ կարեկցանքը։ Մեր աղջիկ կարեկցանք չունեն նկատմում։ Հարս ու կեսուր չունեն, աղբեր չունեն, քուր չունեն։ Իրա նկատմամբ Երբսեն հավատացել են, բայց կարեկցանք չունեն իրա նկատմամբ։ Միած սրտում կարեկցելու նպատակ չունի։ Եղբայրներ, քույրեր, եւ դու քեզ համարում ես քրիստոնյա։ Ես ինչ չեմ համարի։ Անկեղծ եմ ասում։ Տերը գիտի, եթե միտեղ մարդը իմ նկատմամբ ինչ ուզում անածնի, ես պետք է սրտիս մեջ արցունք, աղոտ կանեմ նրա համար։ Դա Աստծո ստեղծածն է։ Հիսուս այդ մարդի համար արուն է թափել։ Նրա արժեքը Հիսուսի այրունն է։ Նրա արժեքը մենք չենք։ Նրա արժեքը Հիսուսի սուրբ այրունն է։ Այդ սուրբ այրունը ինչքան է մտել քո մեջ, ինչքան է սրբել քեզ, ինչքան է մաքրել քեզ, որ կարեկցանք չկա մեջդ։ Եղբայր, չի կարելի մարդ իրան խաբել։ Մարդ ամենաշատ խաբում ենք իրան։ Կարդում ենք Սուրբ գրքի մեջ, որ մարդը խաբում է իրան։ Խաբում է սիրելներ։ Սա գրքում է գրած։ Չվար որ մեկը ինքզինք խաբի։ Եթե ձեզ մեկը զինք իմաստուն կսեպե այս աշխարհի մեջ, թող հիմարը լա, որպեսզի իմաստունը լա։ Ամենաուժեղ քեզ խաբողը դու ես, ուրիշը չի։ Խաբում ես, յանը քրիստոնյա ես, պաշտամունք ես հետում, նայեք ուշադիր լսեք, ինչ եմ ասում։ Սատանան հայտնվում է մի հատ եղբոր, քարոզիչ, պատասխանատու։ Ասում է, ես համաձայն եմ, դու պաշտամունքի գնաս, Սուրբ Գիրք կարդաս, աղոտ կանես, ջրով մկրտվես, հոգով մկրտվես, հաղորդության մասնակցես, բայց Աստծո հետ չմեկանաս, նրա հետ մեկ հոգի չլնես։ Այդ սաղ համաձայն է սատանան։ Սաղ համաձայն է սատանան։ Մինակ մենք Աստծո հետ չձուլվենք։ Այսօր սատերին խաբել է սատանան, եւ դու խաբված ես այդ մտքի մեջ։ Խաբվել չի կարելի։ Ինչ ես խաբում քեզ։ Դու չես տենում քո մեջ կարեկցանք չկա, ողորմած չես, քաղցրաբարոտ չես, չարության փոխարեն չարություն ես հատուցանում, նախատինքի փոխարեն նախատինք ես հատուցանում։ Մեզ զորիկ եղբայր կար, շատ օրհնյալ եղբայր, 97 տարի ապրեց։ Կիրակի օր եկավ, հաղորդության մասնակցեց, գնա պարկավ ու գնաց երկինք։ Եղբայրներ, քույրեր, ես այդ մարդի մեջ միշտ տեսել եմ այդ կարեկցանք հատկությունը, որ մեկ իրան անարգում էր, ցավացնում էր եղբայրներից ամեղտեղ սենց անում, Տերը օրհնե քեզ, խաղաղ հանգիստ, առանց հրթովելի, Տերը օրհնե քեզ, մենք օրհնությամբ ենք եկել, որ օրհնենք մարդկանց, օրհնենք մարդկանց, մենք օրհնելու փոխարեն անիծում ենք, ատում ենք, նեղսրտում ենք, դատում ենք, բամբասում ենք, չարախոսում ենք, բայց կարեկցանք չկա մեր մեջ։ Նայի կարեկցանք կլինի մեջ հետ, ով ուզում ալնի, տղատ կլինի, աղջիկդ կլինի, թշնամիտ կլինի, ով կլինի, ասма քո թշնամուն սիրի։ Սիրի, ինչ նշանակում սիրել։ Սիրել նշանակում է բամբասել, նշանակում է սպանել։ Սիրել ինչ նշանակում, Հիսուս որ սիրեց, ինչպես սիրեց քեզ։
Ասեց սիրում ենք, ինչպես Հիսուսն ասիրեն են սիրեք իրար։ Կյանք դիր այդ քրոջդ եղբորդ համար, այդ հարազատիդ համար, այդ մտերիմիդ համար։ Ինչքան կյանք դնենք մենք, ինչքան Քրիստոսի սիրով լցվենք մենք, այնքան մեր կողքը շուրջ բոլորը հավատացյալներ կաճեն։ Կաճեն, իսկ եթե մենք լինենք դառը, Հիսուս ասում է, դու աշխարհի լույսն ես, աշխարհի աղն ես։ Ես երկի արարիչ Հիսուս հայտարարում է, Պավել, դու աշխարհի լույսն ես, աղն ես։ Մենք աղ ենք, թե թույն ենք, թե մազութ ենք, թե ծուտ ենք, ինչ աղ, եղբայրներ քուրեր, մենք եկել ենք, մենք մեռնենք, եղբայրները քարոզեցին, Մամիկոն եղբայրը, մյուս եղբայրները, Գագիկը, Արտուր եղբայրները քարոզեցին, որ մեր մեջ Աստված ապրի, դրա համար ենք եկել հավատքի, եկել ենք մենք չապրենք, նա ապրի մեր մեջ։ Ես ամեն օր լացում եմ, Տեր, ես չեմ ուզում ապրել, դու ապրի մեջ, հալելույա, դու որ ապրես իմ մեջ, ես ուրիշ կյանքով կապրեմ, քո սքանչելի կյանքը կառուցիր իմ մեջ, ձուլիր ինձ քեզ հետ, Պողոսի նման սովորասու քո մահն ես կրեմ, որ մեկանամ քեզ հետ, իմ աղաչանքը, մեկ հոգի լնեմ քեզ հետ, դու իմ հոգու տերը լնես, տեսեք ոնց Աստված հոգի անում ես, նա որ խոստանում է մեկ հոգի անել, տեսեք ոնց է գրած գրքի մեջ, նա մեկ հոգի անում ես, Աստծո հետ, նայեք ինչ անում, ամեն տեսակ գեշ բաներեն ետ կեցեք, և խաղության Աստվածը, ձեզ բոլորովին սուրբ անի, ձեր բոլոր հոգին, շունչը, մարմինը, անարատ, պահվի, մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալու ատենը հավատարիմ ամրես կանչեց, պիտի կատարյալ։ Փառք Տիրոջ։ Ես նայում եմ, եթե մի փոքր գեշփանա, հեռու մնա, Աստված խոստացել է, քո բոլոր հոգին, շունչը, մարմինը, ընենց ծուլիր հետ, որ դու մնաս անարատ մինչև իր գալուստը։ Սա է հոգևորությունը, սա է հոգևորությունը ժողովուրդ ջան, չխաբվենք, մի զբաղվեք ուրիշ բաներով։ Ես տեսել եմ անդամալուց կինարմատ ծերանոցում, ես զարմացել եմ այդ կնոջ հավատքի վրա, փայտացած էր լրի, մարմինը շարժվել չուներ, մարմինը փայտ էր, անգամ վիզը փայտացել էր, շոր էին գցե երկաթի մասի վրա, որպեսզի գլուխը երկաթի մասի վրա դնի, չէր կարա բարձի վրա, չորացած էր, այդ կինը։ Ես այցելում եմ այս ծերանոց, մտա այդ պալատը, ուզեցա օգնություն էինք տարել, բաժնում էինք, ասի մայրիկ ջան, և իրա ձեռները չեր աշխատում, մինակ ես երկու մատներ աշխատում, մի հատ փեդ էր տրատ այդ երկու մատը, գլուխն էլ թաշկինակ, որ այդ փեդով իր աչքերի արցունքը սրբեր։ Ես հարցրեցի այդ մայրիկին, ասի մայրիկ ջան, դու դժգոհ չես, որ Աստված քեզ էս օրհնացե։ Ինչ պատասխանեց այդ կինը, որ ասեմ լրիվ հավատացյալ էր չէ, բայց հավատք ուներ։ Ասեց, մենք անարժան մարդիկ ենք, բայց Հիսուս ինչ էր արել, որ իրան խաչեցին մեր համար։ Ինչ էր արել Հիսուս, ոչ մի բան չեր արել, նրան մորթեցին, խաչեցին մեզ համար։ Իրա խաչելությունը ինձ համար շատ թանկ է, դրա համար ինչ էլ պատահի ինձ, ես անարժան մարդ եմ։ Մեր առաքյալները ինչ տանջանքներ են գրել,
Մեր սուրբերը Գրիգոր Լուսավորիչը շատ սուրբերը, ինչ տանջանք են գրել։ Մեր ավակ եղբայրությունը 25 տարով, 20 տարով, 18 տարով, 15 տարով բանտերում փտել են, նեղել են, մորթվել են, սպանվել են, բայց դիմացել են, որտեղ Աստծո հետ մեկ հոգի են եղել։ Իմ աղաչակն է ձեզ։ Եթե եկել եք հավատքի, չեք ուզում Աստծո հետ մեկ հոգի լինել, Աստծո հետ մեկանալ, Աստված քեզ չի ստեղծել, որ դու Իրանից մի կամ մի վարքյան ազատ ապրես, իր հետ մեկանաս հավիտյան, դրա համար ստեղծել, չի ստեղծել, որ ծառան լինենք, հավիտենության մեջ իր հետ մեկացած, մեկ օրգանիզմ, մեկ մարմին, մեկ էություն հավիտենական, Հիսուսի առաքյալ ասում է, հիմա մենք Աստծո որդի ենք, բայց որ նա հայտնվի, նրա պես պիտի լինենք, նրան պիտի տեսնենք ինչպես որ է, փառավորվի նրա անունը, փառավորեք նրան, նա շուտով գալու է, եւ իր հետ մեկացածներին հափշտակելու է, իր հետ չմեկացածներին չի կարանա հափշտակի, նրանք չեն կարա Աստծո հետ մեկանան, չեն կարա, ժողովուրդ ջան, իմ աղաչանքն է, իմ պաղատակն է, գանք աղոթքի, ասենք Հիսուս ջան, ինչ ուզում ես արա, ինձ քեզ հետ մեկ հոգի սարքի, որ դու ապրես իմ մեջ, ես քո մեջ, ձուլվեմ քո սիրո մեջ, ձուլվեմ քո հետ, որտեղ դու գալու ես քեզ հետ ձուլվողներին տանելու, ասենք փառք Տիրոջը, կանգնենք որդի աղոթքի, եղբայրներ եկեք աղոթքի։ Եկում ենք շնորհակալություն, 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 Հիսուս, քո սիրով ինձ այցելել ես, փրկություն ես հագել, քո գրկում գտել եմ ես աղաղություն, եւ ամեն բանի համար շնորհակալ եմ անսահման, նվիրում եմ ես իմ սիրտը միայն քեզ, եկում ենք շնորհակալություն, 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 Հիսուս, եկում ենք շնորհակալություն, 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 Հիսուս, իմ փոխարեն ես դու զոհել, աչի մահով ես մահացել, քո զոհով